Շարունակենք մեր հաղորդումը բանացային են սրելիներ, ծեզեդենցանի հաղորդավար Նատալին Վարդանը և Հուրին, իսկ կամերաներու է դինանշուստանի հաղորդավար Կևորքը, և սրելիներ մեր վերջին պաժին է, արդում ենք խոսեինք ծեզի, որ բիդի անդրադառնանք հնարթի, ուրեմն մշակութային հարթակի մասին և իրենց ունեցած նոր ծրագիրին, մեր ստուդիոները ներս մեծ ուրախությամբ կհյուրընկալենք Լիլիթ և Թամար Մգրյանները, բարի եկած եք աղջիկներ, ինչպես եք? Բարի տեսանք, լավ թում ինչպես եք? Շնորհակալենք, սերներ գրնակ այս պահուս հետևիլ մեզի վանացայինի թիմադեդրի էջով։ Մենք արդու գսենք, որ հնարթի մշակութային հարթակի նախաձեռնությամբ է գործակցապար գենտատրը Մայգազյան համասարանի, որովհետև հոն պիտի ցուցադրվին ֆիլմերը։ Մինչև հոն հասնենք, մեզի նախ ներկայացուցեք ինչ է, ով է հնարթի ուրեմն ներողություն մշակութային հարթակը, ինչպիսի միություն մնե, ինչ է նպատակը, ինչպես կաշխատի, ինչով գսպաղի մեզ, ինչ կրնա կսել այս միության մասին։ Ուրեմն հնարթին մշակութային հարթակ է, ուր հետաքրքրվողները գրնան քալ և հետազոտել հայական ժառանգությունը, մասնավորապես արևմտահայերենը, տարբեր ընկերային, արվեստագիտական, մշակութային ծրագիրներով և ծերնարկներով։ Մեր նպատակն է գամուրջը դառնալ անցյալին և ներկային միջև, ինչպես որ մեր անունը հնարթի այդպիսի փարչի գա, հին և արթի փարերեն կազմված են, և նույնիսկ հնար փարը գա հնարթի անունին մեջ, և մեր նշանապանը արդեն հնարե է, հնար է և հնարե, գանի գգետրոնանանք գարելիության վրա, այո, և նույն ադենը ստեղծագործության վրա։ Շատ լավ։ Հիմա այս որու կաղապարներ այս հարտակ, եվ որ հարտակ կսենք խոսիք միան ընկերային ցանցի վրա, և չենք այնպես պչէ, որ ես կճաչ միությունը սիգազմագ է, պծատպես չէ, միայն արցանց է, չէ, ասիգա։ Հիմա գուեմա այո արցանց է, մենք որոշ վայր մգա, որ գպապակինք աբակային մեր գետրոնը տարնա, պեց տագավին նորոգություններ ու զագ է, ադր համար իմի չայլոց արցանց է, ընգերային ծանցերում վրա մեր էչերում վրա գիչեցնենք մեր գործերը։ Իսկ երիտասարդներ որ կան, այսինքն մարդիկ միացած են, դիպանան են, դուրս են, ինչպես, և ինչ գնեն, այսինքն ինչ գնեք դուք այդ հարթակին վրա։ Հիմա մենք 4 հիմնադիրներ ենք, ես և քույրս Թամարը և երկու մորակրոջ աղջիկներ կան՝ Վանա և Սևանա։ Մենք քանի հայկական մթնոլորտի մեջ մեծանք, բզիգանենես, ուզեցինք միանալ և ծրագրի վրա աշխատել, ուր գրնանք ուրիշներու հետ մեր գործը դարաձել, զրույցներ լան, խաղապարներ փոխանցենք իրար հետ, և հիմա գուեմա ամեն մեկ, որ ծրագիր գիջեցնենք արցանց, մեր հետը լա լիբանանեն, սպյուրկեն, հայաստանեն, մարդիկ մեր հետ կգապվին, և իրենք ալ ասենք թե իրենց գարձիկը գուդան շատեր կան, որ մեզ մեզ որոշ աշխատանքներ կխնդրեն, և ասանք այսինքն իրար հետ կպործենք միշտ գաբ հաստատել։ Շատ լավ, իսկ այս հարթագին վրա ինչ կգտնվի, այսինքն այստեղ անոնք, որոնք ստեղծագործական միտք ունին, խաղապարմ ունին, երիտասարդներ կամ անոնք, որոնք կպապակին դեղ ունենալ, գենտատրեմ նաև այդ անցերուն համար է, որպեսի դեղ ունենան թե ցուցադրելու, և թե այդ դեղը իրենց իբրև ասենք միջավայր լագամ այսպես անցեր, որոնքով կովի գուկան և ստեղծագործական աշխատանքով գսպաղին, այդ է նպատակը։ Ճիշտ, մենք մեր առաքելությունները մեկն է արևմտահայերենը աշխուժացնել նորաձև միջոցներով, և նաև ձևով մը հավաքական համայնքն ստեղծվի ասնույն քաղապարին շուրջ, ստեղծագործներ մենք կսիրենք հնարամիտ անունը տալ, անունեն ներշնչված, և հիմա գուեմա մենք ենք, որ ծրագիրներով վրա աշխատենք, բայց աբակային շատ կպապակենք, որ ուրիշ անցերալ անդամներ դառնան և մեր հետ աշխատին, և իրենց գործերն ալ մեր էջերում վրա գրնան քիչեցնեն։ Իսկ երբ որ գխոսինք ընդհանրապես ծրագիրներու մասին, ինչ կրնա կսել մեզ, այսինքն հիմա պիտի անդրադառնանք ժապավեններով, այս ժապավեններու ցուցադրության, անկեսատ ինչպիսի ծրագիրներ իրականացուցած եք, և արդյոք սահման գա, օրինակի համար պետք է միան ֆիլմը լա, ֆիլմ արվեստի հետ կապ ունենա, գծագրությունը, երաժշտություն, ասենք բոլորը, հայկական մշակույթ, հայ մշակույթը սելով բոլորը նկատի առած եք։ Այո, բոլորը նկատի առած ենք, և հիմա գուեմա մենք առաջին ծրագիր, որում վրա աշխատեցանք, Անահիտ Շարժաբատկեր կա, որ պատրաստված է Ռոբերտ Սահակյան ստուդիոյի կողմեն, և ներշնչված է Անահիտ և Վաճագանի հեքիաթեն Ղազարոս Աղայանի, բոլորովին
արև մտա ներողություն, բոլորովին հայկական պատրաստություն է, բայց արև էլ հայերեն է, շատ մարդիկ կա հետաքրքրվեցան, բայց հասկացողության դժվարություններ ունեցան, քանի արևելահայերը մեջերեն նույնիսկ դեղացիներ գային կամ ուդարներ, այսինքն բնավ պիտի չի հասկնային շարժապատկերը, արինք այս շարժապատկերը և ենթակրություններ տրինք երեք լեզուներով, անգլերեն, ֆրանսերեն և արաբերեն, և Vimeo-ի վրա իջեցած ենք, ասի մեր առաջին ծրագիրն է, իսկ երկրորդը Oxford-ի նոր պատկերազարդ պարարանը գա, գիտենք, որ Oxford-ը պարարաններով գիտված է, արինք այս պարարանը, ինքը պարարանը ամեն մեկ էջի վրա թեմա գա և գլխավոր պատկեր մը գա, իսկ թիվեր գան, որ ամեն մեկ առարգայի պատկանին, այո, և ինքը անգլերեն է գիրքը, մենք արինք և հայերենի թարգմանեցինք, արև մտա հայերենի, և դագավին գսրպակրենք, վերջին սրպակրությունները գնենք, Եվ այսինքն նպատակ ունենք մեր բոլոր գործերը ծրի ելնան և ով որ ուզի այսինքն գրնա օգտվի լասոնցմե։ Որ հասանելի ելնան նաև բոլորին, այո, շատ հետաքրքրական են իսկապես ծրագիրները։ Դուրս են մարդիկ միացած են այս հարթակին, նկատած եք ովքեր կան ձեր խումբի մեջ։ Նոր, այսինքն ավելի մարդոց կձանոթանանք, մենք 1 տարի եղավ հարթակը հաստատած ենք, հիմնած ենք, և հիմա աս ծերնարգի միջոցով ավելի մարդիկ կա, որ մեզի կձանոթանեն և հետաքրքրվին։ Չատով, անցնենք այս ծրագիրին, շատ հետաքրքրական էր, ես իմիջիալոց ասեմ, որ այսինքն ինչ-որ պոստերի իբրև ներկայացուցած եք, շատ գեղեցիկ գծակրություն կա, որու կպատկանի, ու գդե, ենթադրեցի, որ ցեզ մեգուն գործը պետք է լա, դու երևի նաև մասնակիրությամբ այսպես գծեսալ, թե ադիգա ավելի հոբի է, նախասիրություն է գծելը։ Երկուքնիս 15 տարի չափ օրորդ Մարալ Պանոսյան և Բարոն Ժիրալ Պանոսյաններով ուսանած ենք, և նաև ես գրաֆիկ դիզայն ուսանած եմ Լիպանանյան համալսարանին ներս, և Թամարը ներգայիս նույն մասնակիտությունը ուսանի։ Այո, հետաքրքրական է, ենթադրեցի, որովհետև այն ինչ որ հիմա այս Երանի պոստերը բերենք սեղանիս վրաներ, մեն բարակայի մեր ուղղընթիրները գտնեն, հիմա գսենք ուրգե, բայց շատ գեղեցիկ էր և բավական դպավորիչ։ Մեզի ասեք այս ծրագրի նպատակը ինչ է և ինչու համար անունը հարադևության ժամանակակրությունը, Chronicles of Perseverance։ Ուրեմն մենք ինչպես որ ասինք, մեր անունը որ հնարթի անվանեցինք հարթակը, հին և արթի բառերը միացուցինք, և այս ծերնարկն նույն թեմայի մեջ է ասենք, որ հարադևության ժամանակակրությունները, քանի գուզենք նշել հայ ազգի հաստատակամությունը և ինչպես մենք կրծած ենք գոյադևել և պահպանել մեր մշակույթը, լեզուն, արժեքները, և ուզեցինք ձևով մա հերթական ծերնարկ մելա անցյալին մինչև ներկա ընթանանք։ Ուրեմն հիմա քիչ վերջը գրնանք ձեզի ամեն մեկ ֆիլմի, այո, դիտ խոսինք ամեն մեկ ֆիլմի մասին, այո, ցանկնալ ասել, որ դեսնեք ինչպես շատ լավ, սկսինք ուզես, շատ լավ, ֆիլմեր ուրեմն հիմնականի մեջ կսկսի Ուրարդուով, երբ որ Ուրարդու գսենք ներողություն, Western Armenia Lost Motherland, այս ֆիլմով պիտի սկսի, այս ժապավենի մասին սկսինք և անցնենք մնացյալներում։ Անշուշտ։ Ինչպես էր ընդրուջը, որ դե մեծ թիվով ժապավեններ կան մեր պատմության ներգայացած, չնայած որ մեծ-մեծ թիվ չէ, որ պախտադած այլ ասկերու, բայց գան, և ընդրուջունը ինչպես էր։ Հիմա մենք նախևառաջ թեմայով սկսանք, թեման զադեցինք, իդկը նայեցանք ինչ հետաքրքրական վավերագրական դեսերիզներ կան կամ ֆիլմեր, շարժապատկերներ, որ գրնանք աս ծերնարգին մեջ տնել, այսինքն, և անշուշտ նաև բերբդեցինք, նայեցանք ինչ չէ ցուցադրված Լիպայի մեջ կամ գրնա մեկ անգամ ժողովուրդը դեսած է, որ նոր նորություն բան մալ, այո։ Եվ քանի մենք մեր գետորնացումը արև մտա հայերենին վրան է, ուզեցինք Western Armenia Lost Motherland-ով սկսիլ, որում մեջ խումբ մհայեր Օսմանյան գայսրության արև մտա Հայաստանի 12 գլխավոր շրջանները գտարնան, և գծծնեն ձևով մեջը համեմատություն գա առաջ ինչպես էր արև մտա Հայաստանը, և այդ ադեն է, որ նգարեցին,
ինչ եղած է գոտողները ջարդարաբեդությունը ամեն մեկ շրջան գտարնան ուզեցինք ասոր է դսկսիլ Տիդացես ալ շաբանը ես ա չեմ տիդացը դա կրական է շատ լավ այս ֆիլմով գսկսիկ ասի ուրբաթ օրն է արդեն այս ուրբաթ 28 հուլիսին ժամը 7-ին ուրեմն Հայկազյան համասարանի օդիտորիումի մեջ ինչպես կորցացեցաք Հայկազյան համասարանի ինչ էր իրենց դպավորությունը այս հարթակի մասին Ուրեմն մենք եւ որ որոշեցինք ստերնարգը կազմակերպել, մտածեցինք ուր գլա ամենահարմար դեղը, որ ցուցադրենք ֆիլմերը, եւ մեզի մեկը որ գստանք, այսինքն առաջարկեցա ինչու Հայկազյան չեգերտար, եւ կացինք վերաբադվելին այդ ծանոթացանք, խոսեցանք նախակահ վերաբադվելի Պոլ Հայդոսյանը, շատ խանդավար էր, շատ ազնիվ գտնվեց ամեր հետ, սա ուզածինք մեզ 7 ֆիլմ, 20 ֆիլմ, եւ որ ուզեք գրնակ, այսինքն գալ եւ ցածրել ասանք, եւ այսինքն գամաց-գամաց արդեն աշխատանքի սկսանք։ Այո։ Շատ լավ, կարժե խոսին ասոնց մասին, ասենք ինչպես ըրիկ ընդրությունը գծակրություններուն կամ ինչ որ իբրև թեմա, որ ընդրած եք շատ-շատ այսպես դպավորիչ էր, որքան ասիգա նաեւ կարևոր է հիմա այս օրը, մենք պիտի խոսենք սոցիալ մեդիայի կարևորության մասին, բայց որքան կարևոր էր, որ նաեւ presentation-ը ներգայացման ծևը նաև հստակ լա եւ հասկացվի որ ինչի մասին գոհոսի որովհետեւ հայտնի է գսկանք որ հինը նորին խառնելու այդ դպավորությունը որ ուզած եք գրծած եք այդ պատկամը ճիշտ ծևով փոխանցել Ուրեմն մենք նույնիսկ մեր ընկերային ցանցերում վրա միշտ կփորձենք լսադեսողական գողմին վրա նաև աշխատել, քանի մեր կորցն է։ Մենք 4-սերնից ամեն մեկը իր ուսանողը մասնակցությունը կփորձի ձևով մը, այսինքն հարթագին մեջ մտցնել։ Ուրեմն ես եւ Թամարը ավելի միշտ դեսողական գողմին վրա աշխատենք եւ մեր մորակրոց աղջիկները լսելու գողմը։ Այո, դեսողական։ Եվ մենք մտածեցինք, այսինքն ինչպես կրնանք աս 7 ֆիլմերը, քանի եթե մեկ ֆիլմը լավ է ճանաչում, պես 7 տարբեր ֆիլմեր ինչպես կրնանք միացնել եւ մեկ բադգերով ներգրավել։ Խոսինք մնացյալ ֆիլմերում մասին, խոսինք նախ Ուրարդուն, The Forgotten Kingdom 2020-ին, ասիգա ցուցադրված է, թե ֆիլմի, ասենք, թվականն է, արդատության թվականը։ Դե, բայց բավերակնական ժապավեններ են, չէ՞։ Այո, մի ան Songs of Solomon-ը գա, որ շարժաբադգեր է ուղղակի։ Շատ լավ, հաջորդը Memories of Marash, The Legacy of a Lost Armenian Community. Շատ լավ, ասալ 2002-ին, ասի ավելի հին է։ Անջար Flowers, Goats and Heroes 2009-ին, Songs of Solomon, The Shadow of Adi 2020-ը, Shadow of Ararat 2017-ը եւ The Lebanese Rocket Society 2010-ը, ասալ Հայկազյան համասարանին է, որ նույնպես նաեւ մեր մշակույթի մաս կազմ, որը մեր պատմության նաեւ մաս կազմ է, եւ ասիգա հբարտանալի երևույթները մեկն է մեր պատմության, շատ լավ։ Մեզի պատմեցեք ինչպես էր ընդրությունը եւ ինչպես պիտի ցածրվի բոլորը մեկ։ Այո, ուրեմն նաև մենք ուզեցինք քիչմը դարբերությունը լավ ֆիլմերուն միջև, ասենք թե Western Armenia-ով սկսանք, հետո իդ բավական անցյալ գերտանք Ուրարդու ֆիլմին, եւ հետո ուզեցինք կամաց-կամաց իդ Արևմտահայաստանին գալ, եւ գիտենք, որ ասենք թե հոս շատ մարաշցիներ կան, ասենք մարաշեն վերաբադվելին ալ մարաշցի։ Այո, ճիշտ է։ Փարիլուս սկսենք վերաբադվելին, այո։ Այո, արդեն շատ ուրախացավ, ասենք։ Մարաշը գա, եւ նաեւ շատ հետաքրքրական է, քանի մենք այսօր, եւ որ Մարաշը ասենք Ուրֆա, Քիլիս եւ այլն, կբադգերացնենք, որ այո, անցյալին քյուղ մեղար միասին գաբրեինք, բայց գրնա չենք կրնար Երևագայել մանրամասնությունները։ Ոս ուղագին գտեսնենք, ասենք թե այդ ադեն ինչպես հայերն էին, որ իրենք արևդուրին, արևդրական գործերուն իրենք պատասխանատու էին։ Եւ մանավան մարաշցիներ։ Այո, այո։ Ուրեմն մենք ասենք, որ շատերը գրնան նոր դերեկությունները ստանալ։ Այո, այո, վստահաբար, վստահաբար։ Ես կհավատամ, որ նման ժապավեններ, երբեմն մենք օդարին գերտանք ընդհանրապես, բայց երբ որ հայկականը լավ, մենք կգարձենք, որ ամեն բան գիտենք պատմության մասին, խորքի մեջ ոչինչ գիտենք մեր պատմության մասին, հատկապես երբ որ գտեսնես Եվ քույնով եւ աչկովդ կդեսնես այդ բոլորը, մտքիդ մեջ ուրիշ տեսակ կդբավորվին, քանան ինչ որ տուն հայց պատմության քիրկերում մեծ սորված ես, կամ մեծ մամա այդ լսած ես, չէ՞։ Ադիկա Երևանի զարգացնե գրնալալ, այո, տուն քու Երևանայության մեջ քշինես, ես գիտեմ մեծ մամա Ադեր Մալաշի, ասենք, պատմություններեն լսածս գիտեմ, բայց
Դա դա դեպի որ հողին քույնը գտեստես, ասոնք երկինքը դեր վարգյանը եկեղեցին, ճամփան, օտոն կամ ինչ որ կներգայացվի այդ արդերը հողերը, ուրիշով կդպավորենք ես եւ նաեւ ուրիշ տեսակալ կապվածություն կստեղծի հողին, չէ՞, հիմնականի մեջ ադ է։ Իսկ անջարի աշոբովենը դա կկրական անջար flowers gods and heroes ծատրված է ասկերաջ անջարի մեջ, այո, Բեյրութի մեջ մենք չի տեսանք, այսինքն ովև է մենք դերմը որ ծածկված է։ Շատ անորջ է, 2009 թվականին է։ Այո, դուք հիշես ասենք ժամովեն, ես աչեմ իշել։ Կամալ գրնալը դիտացենք եւ մորցացենք գրնալը։ Շատ լավ, գներգացնե անջարի պատմությունը հիմնականի մեջ, ասեմ Մուսալերան, թե ինքը պեմատրիչը, որ Աննա Նուրակ է Որքյան է, ձևով մը իր ցանկ ներգացած է փոքր դարիքեն միջև մեծնա, ինչպես բզիկա դենը անջարը գտեսներ եւ ժամանակի ընթացքին դարբեր տեսակետ կունենա, ուղղակի կհասկնա, որ անջարը ինչ է, ասենք թե ժողովուրդը որ գխոսեին կհասկնա Մուսալերան պատմությունը ինչ է կամացված եւ ադիգանի ներգայացած է։ Շատ լավ, հաջորդը Songs of Solomon, այսինքն Սողոմոնի երկերը, այո, այո, Սուկիրքի, այո, որ ֆիլմ է եւ ոչ վավերագրական, ասենք ժապավեն։ Սողոմոնը թակավոր էր, չէ՞, Սողոմոն թակավոր, այո, այո, ինքը գդագարանի մեջ ասնյուն Սողոմոնի, այո, երկերը նշված է, բայց ասի փունով Գոմիդաս Վարդապետի Գյանկեն ներշնչված ֆիլմն է, բայց գետրոնացումը երկու աղջիկներու մասին է, մեկը հայ, մյուսը թուրք, իրենց բարեկամության մասին, չարտի ժամանակ, շատ հետաքրքրական է, դարբեր տեսակետը գտի դես ամբողջ պատմությունը, ադրամալուզացին կտի նաև։ The Shadow of Ararat 2017-ին պատրաստված, Shadow of Ararat-ը գիշեմ, աշաբավեն ծատրված է, թե ես ինքը մաս մգա մեջ որ լիպանան նգարած են, այսինքն կարելի է, որ այստեղ ծատրված է լա, բադրաստողները իսպանացի են, ուրեմն ամբողջ աշխարհը դարձած են լա սպյուրքահայության մոտ, Հայաստան ամենունքով կացած են եւ ջանցված անձնավորություններ նկարած են հայ եւ մեկ դեղ ուզած են միացնել ամեն հարազանոտ դեմքերու հետ։ Շատ լավ, վերջինը, ինչպես ասինք, Լիբանիս Rocket Society 2013-ին հստակ է ասմասին, մենք օրինալ խոսեցանք Լիբանանի մեջ, որ աշնանկան բիլիս սատրվեր գիշես չէ վարդան, իսկապես հետաքրքրական է։ Հիմա ասենք, որ ֆիլմերու ընդրություն ասեց, ցանգը որ կատարված է, իսկապես շատ հետաքրքրական եւ կարեւոր ժապավեններ ընդրած են եւ որոնցով կարելի է սկսի, հիմա չգարձենք, որ միան ասոնք են աշաբավենները, բայց այս ժապավենները, եթե դիտեք, որոշ պատկերացում կարելի լիե ունենալ, նաև գենթատրում այս ֆիլմերուց սատրությունը նույնքան նաև ուշադրություն պիտի դարձնե ֆիլմի արդատրության, դերասաններու, նաև ադունքալ գար արվեստի մաս կգազմե, ֆիլմը մի անդիդողը չէ, ֆիլմը պատրաստողը գա, տեքստը կրողը գա, դերասանը, որ ինքնին այդ ապրումները ունեցավ, ինչպես նաև արդատրողը, բեմադրիչը, ասոնք բոլորը կարևոր են, չէ, ֆիլմը մեկ Անով չվերջանանք, ֆիլմը կգարձենք, որ նկարահանվեցավ 4-5 հոգիով, երկու հատ պեմատրիչ վերջացավ ժապավենը, խորքի մեջ հսկայական արդատություն գտնալալ եւ այս ցեւով նաեւ կգարձեմ, որ ուշադրություն դարձավ նաեւ արվեստի այդ բաժնին, չէ՞։ Այո, շատ լավ։ Հիմա այս ֆիլմերու ցուցադրության թվականները, ասենք յուրաքանչյուր օր պիտի ցուցադրվի, չէ՞։ Առաջին ֆիլմը Western Armenia Lost Motherland ուրբաթ օրն է, 28-ը, ինչպես ասինք սիրելիներ, օդիտորիումի մեջ Հայկազան համասարանի։ Իսկ հաջորդ ցուցադրությունը 31 հուլիսին է, 2 շաբթի 31-ը։ Այո, ուրեմն մնացած ցուցադրությունները 2 շաբթի, չորեք շաբթի եւ ուրբաթ օրերով կան։ Այդպես էլ, այդպես նկատեցի, 31 հուլիս, 2 օգոստոս, 4 օգոստոս, 7 օգոստոս, 9 օգոստոս, 11 օգոստոս։ 3 շաբա, չէ՞։ Շատ լավ, այսինքն մեկ ֆիլմին առիթը չունեցաք, մյուս ֆիլմին գրնակ անվայման ներգա կտնվիլ, եթե գուզեք ցանգը կփոխանցենք ձեզի սիրներ, թե որ ժապավենը երբ կծուսատրվի, վանացան եւ փորերացայինեք, կամ ուր այցելեք հարթակը հնարթի։ Ինչպես պիտի փնտրեն հնարթին։ Ուրեմն մեր անունը ընկերային ցանցերում վրա հնարթի official-ը, մեզի գրնան գտնել Instagram-ի վրա, Facebook, Twitter։ Նույնիսկ հայերեն գրնան որոնել կամ անգլերեն։ Հա, երկու լեզվով ալգա, թե հայը հայադար է, թե լատինադար։ Եմիան ասենք, որ աս բոլոր ցուցադրությունները անգլերենով են, բացի Songs of Solomon-ը, որ արևելա հայերենով է, եւ ամենուն վրա նաեւ ամենուն վրա անգլերենով ենթակրություններ կան։ Շատ լավ, այսինքն այս ցերնակը ուղված է ոչ միայն դիպանանա հայերեն, նաեւ օտարներուն, օտար գսեք մեկ դիպանանցիները։ Այո, ճիշտ, ադիպի դիսեյ սիրելի երիտասարդներ, կամ անոնք որոնք կփապակին երթալ ֆիլմը դիտեր, ես ալ
բիդի փորձեմ անպայման կոնե երկու հատին ներկա լալ եւ ասենք որ ծեր արաբ ընկերներն ալ դարեք հեդերնիտ արիթմն է ցանոթանալու մեր մշակույթին քիչու մեր պատմության որովհետեւ ճիշտ է մենք ասենք մեր մասին շատ բան չենք գիտեր մենք ալ մեր պատմության մասին շփախտապար նոր սերունդ երիտասարդություն որտեղ դբրոցներու մեջ ան ինչ որ գտասավան տվի մենք արակ արակ ինչ որ գսորվինք դբրոցներու մեջ բավարար չէ դունը պետք է աշխատծվի ինքնաշխատությունը պետք է եւ նաեւ նման ժաբավեններ գենթադրեմ օկտագար գլան այդ փածը ամբողջությամբ կոչելու ճիշտ է որ մենք մեծ մասը այդ տասերագության եւ այդ նաեւ հոգեգան ապրումներում մենք հայ վարժարանեն ներս է որ գստանանք աղջիկներ վերջին հարցումս կվերաբերի social media-ին այսօր social media-ն մեզի արիթ տված է մեր մտքերը ասես ընթլայնելու նաև բացվելու օդարներուն առաջացեցինք ասպիդենենք ամբիդենք բայց ներքին գլար համասարանական միջավայրի մեջ գլար գիտես ասես համասարաններու միջև գնեինք բայց հիմա արիթ ունինք օրինակ ամարծեր հարթակին բայց այլ հարթակներ երբ որ գփորձեն իրենց գարելին ընել նույն նպատակներով ի՞նչն է գարձեք որ հիմնականի մեջ մենք կրնանք օգտագործել social media-ի վրա իշահ մեր պատմության տարածման մեր մշակույթի տարածման ոչ միայն մեր կով սպիրկի դարբեր քաղաքներու մեջ եւ նաեւ օդարներուն ցանոթացնել ի՞նչ է ձեր գարձիկ ի՞նչ է գարձիկ դատ մասին ես նշմարած եմ որ մեր դարիքի մոտ հայերը գրեթե բոլոր ժամերին ընկերային ցանցերում social media-ներում վրա դանցնեն TikTok-ի վրա այո եւ բոլոր բարոնագությունը social media-ի վրա անգլերենով գլա հայերեն դժվար է գտնելը եւ որ քիչ է գա բայց քիչ է այո քիչ է եւ որ մշակութային հարթակը գիջեցնե այս տեսակի բարոնագություններ վստահ աշխատելով լսադեսողական գողմերուն վրա միջոցներուն գողմերուն վրա գրնա մեկ ավելի թյուրուն ըսկա գարտա հայերենը եթե նգարի մեջ գա հայկրությունը գրնա ավելի թյուրուն դերեգությունները հասկնա քան քիրքի մեջ դպված կան հիմա ավելի վարժված ենք social media-ի վրա ժամանակացնել դիտելու կան գարտալու այո նաև բանալ ավելցնեմ որ հոս արավելություն մը գա social media-ի վրա որ insights բաժինը գա ուրեմն մենք կրնանք գիտնալ ժողովուրդը ինչ սիրած է մեկ content-ը միս ավելի ասենք թե poster-ն է որ գուկա ադոր համեմատ մենք նաև այսինքն մեկ-մեկ կհետևենք տիվերը որ գստանանք եւ յետքը հաջորդ post որ գիջեցնենք սիրված պոստին նման փամգիչացնում։ Սա դուր մոտ բաներ, որ պիտի գիտնա ժողովրդին բանան չէ նայվում։ Արեստավար ցեվով։ Այո, այո, ճիշտ։ Ջիշտ, օգտագործեն։ Շատ լավ։ Աղջիկներ, իսկապես ծեր վարձ կգադար, որոնք սերիներ գփապակիկ, անպայման այցելեցեք այս հարթակը հնարթի official, չէ՞, հնարթի official այս հարթակը անպայման այցելեցեք, պիտի դեսնեք այդտեղ իսկապես արվեստի գործեր, ինչպես երիտասարդներ, եւ հաջող կսենք, որ մեր երիտասարդները, այո, մեր շրջանագե, մեր բազմութենն, մեր մշակույթը ներույն են, ավասի հագարակ փաստը նաեւ, ասենք թե որքան մոդեն, մոդեն գհետևին աշխատին եւ նաեւ ջիկ կտապեն դարաձելու։ Թուկաս ելի ծնողներ հատկապես ծեր երեխաներն հաջող կշվարիկ ընկերային ցանցի վրա հայկական միջավայր փնտրելու գազեմ ահավասիկ միջավայրը ուր հայ երիտասարդներ իրենց տարբեր նախասիրությունները կարողությունները ցիրկերն ու դաղանդները զարգացնելու լավագույն վայրն է չէ հաջողություն ծեր աշխատանքներուն բարի եկածեք հույսով եմ որ այլ արիտներով այլ ծերնակներով նորեն գմիանանք այստեղ եւ գխոսինք աղջիկներ ուրեմն այո որ նայեք ռամը տուն վերջացու քեզի հասնա աղջիկ որը վերջավորություն բոլորս միանանք անցյալը հիշելու ներգան նշելու եւ աբական ներշնչելու ճիշտ մեկ հատ կարտա շատ սիրեց բոլորս միանանք անցյալը հիշելու ներգան նշելու եւ աբական ներշնչելու շատ լավ ահավասիկ այս խոսքերով ալ գփագենք աղջիկներ բարի եկածեք լիլիթ եւ Թամար Մգրյաններ եւ շնորհակալություն ցերում ընտրության ցանի հաղորդավարներ Քևոին Նատալիին Վարդան մենք գսենք ցդեսություն եւ բարի շապատ բարի շապատ